մենք բոլորս խոսում ենք զբոսաշրջության մասին ու ենթակառուցվածքների զարգացման մասին։ Պարոն Մինասյան, դուք տեղյակ եք Գյումրիում հյուրանոցային քանի համար կա, հյուրատնային քանի համար կա, քնելու քանի տեղ կա, մահճակալային քանի տեղ կա, ռեստորաններում քանի նստելու տեղ կա։ Ինձ հետաքրքիր է, դուք ունեք այդ տեղեկատվությունը, տիրապետում եք այդ տեղեկատվությանը, թե չէ։ Հիմա պատասխանեմ։ Հիմա 4 րոպե ունենք քննարկման։ Զբոսաշրջային պիկի ժամանակ բոլորս տեղյակ ենք, որ ձեր նշած հյուրանոցները, հյուրատները բավարար քանակի չեն։ Դրա համար մենք ստեղծելու ենք Գյումրիում համերաշխ մթնոլորտ, ներդրումային լավ միջավայր, որպեսզի մեր ներդրողները հստակ գիտակցեն, որ իրենց գումարները ներդնելով Գյումրիում ապահովված են լինելու բյուրոկրատական քաշքշուկներից, փայ մտնելուց, փաստաթղթային արագ, մի վայրկյան, մի վայրկյան։ Դուք որ խոսում եք, ես չեմ ընդհատում, չի կարելի անընդհատ եք անում, որը մենք չենք ուզում կասկածենք ձեր Ես այստեղ հարցաքննության չեմ եկել, որ դուք ասում եք փայ մտնել, մեկ փայ մտնելու դեպք ասեք։ Գնա հայտարարություն տուր կամ կպատասխանեմ քննիչների մոտ։ Հիմի ես չգիտեմ, դու պրոդյուսեր ես, Ընկեր, փայ մտնելու դեպք ասա միայն։ Համայնքի ղեկավարի թեկնածու ես, գողական ես, փաստաբան ես, թե դատախազ։ Փայ մտնելու դեպք ասա միայն։ Գնացեք հայտարարություն տվեք, ես համապատասխան մարմինների դեպքը կասեմ, փայ հայտարարությունները դուք եք անում, ձեր բոլորը գիտեն, տեղյակ են, էլ ուրիշ հեքիաթ չգիտես, կուսակցություն, փայ մտնելու մեկ դեպք ասեք։ Հերիք է, գյումրեցիներին հետաքրքիր է Գյումրու զարգացման տեսլականը։ Գյումրեցին այսօր հույսը կապում է։ Փայ մտնել, պարոն Ղազարյան, ախր ես ծրագրերի հետ ոչ թե ձեր անիմաստ հայտարարություն է անում։ Ահա, ձեր խոսքի հիման վրա թող հաղորդում տվեք, թող գործ հարուցեն, ես էլ գնամ կհարցակննեմ։ Էլի դու մեկ գողական կերտաս, մեկ գործ կուտաս, չեմ հասկանում։ Լսեցինք։ Պարոն Սիմոնյան, համայնքի ղեկավարի թեկնածու։ Ես ասեմ, պարոն Մխիթարյան, հասկացա, դատախազության քննիչ ես, թե ավագանու Պարոն Մինասյան, կողմնորոշվի։ Պարոն, ձեր հարցերը հասկացա։ Ավենի բեմ չէ։ Գնա հայտարարություն տուր, կկանչեն, կկանչեն, դու ես որ սկսես հանցագործության մասին հայտարարություն։ Պարոն, մի րոպե, հարգում ենք մնացածին։ Պարոն Սիմոնյան, խնդրեմ։